Ես չեմ մացած, առաջանքում եմ լսում։ Արդեն մեկ ամսամի երկրորդ դեպքն է, երբ օրինակ 200 միլիոն արկի դիմաց, թե ինչ դինատեսակն են ստանան եւ նայես կա, արդեն նույնիսկ մեր տեղակայումների մասին եք խոսում։ Այդ դրա մասին չգիտեմ, բայց եթե 200 միլիոնը որ Այդտեղ լավ է, ոչի, դու վախիլան Թուրքիայում։ Եթե ռուս-թուրքական զինված բախում լինի, Հայաստանը ոչ մի ելք չունի ու պիտի կրկնի Ռուսաստանի կողմից, այսինքն անմասն է։ Դու ես խելացի մարդ, դու ես հասկանում, որ դա ցեր կլինեն։ Այսինքն Հայաստանը տեղ ունի այդ ռազմական բախման ընթացքում։ Եթե երեխեք ջան, սկսվավ Աստվաշանը, որ սկսով, մենք ուզենք, ուզենք դի մասնակցենք, ինչի՞ մասնակցենք։ Ռուս փորձագետի այս վերլուծությունը հրապարակում է որպես դատարկություն։ Համար որ ռուսը ասենք փորձագետը դի խոմ աշխարհի քելքով մարդը չի։ Ինչ ասում եք բարդ, ես չեմ իմացել։ Հայկական զինված ուժերի գախնի զինատեսակների զբարազինությունների զորամասերի տեղեր եկել։ Դրա մասին ոչ մեկն ոչմանել գախնի չի, սա էլ գիտեմ։ 3 նախկին արտգործնախարար Օսկանյանը հայտարարեց նոր կուսակցություն ստեղծելու մասին։ Դուք ինչ կարծիք ունեք այդ դատելով նրա իշխանության ժամանակաշրջանը։ Սա աշխարհը բացել է, թող մի հատ էլ ինքը բացի, չկա մարդը, դու բացի։ Դուք իրական այլընտրանք չեք տեսնում։ Ասում են Քոչարյանի հետ կարող է։ Դու ու՞մ ես ուզում թող բացի, ի՞նչ կա բունի, որ կարող է։ Քոչարյանը ունի անցյալ, որ հանրությունը հիշում է բանսարը։ Դե հիմա ուրաս այդքան հաշվարկել են, չէ՞։ Քույս պարտքի դիմաց։ Դե դրա համար այդքան հաշվարկել են, որ բացում են, էլի, խոմ այդքան։ Քոչարյանի վերադարձին ինչպես կվերաբերեք։ Ամարդ Քոչարյան Եփաս է գալիս, լսիրեք դու գտնես բան։ Հիմա մոգունում եք լավ։ Խորհրդանական ընտրություններից առաջ ասում են պիտի պատգամավորներն ակտիվանան, ելույթներ ունենան։ Ինչո՞ւ ակտիվանան։ Դու չես պատրաստում ակտիվանալ։ Ես միշտ ակտիվ եմ, պասիվները դուք մտածեք։ Ես խորհրդարանում ձեզ տեսնում եք պարոն Սարոյան։ Ընտրական օրենսդրի նախագիծն է հիմա դրված։ Եթե մեծամասնականով լիներ, կասի, բայց հիմա քանի որ արդեն կուսակցին է որոշելու, ու մը գորոշի թողին էլ դառնի չէ։ Ռեյտինգային քվեարկություն։ Դե քերեվա որ դնան ռեյտինգային քվեարկություն քերեվա ամեն ուժեղ նովա է։ Ձեզ սա ավելի որակյալ խորհրդարան կապահովի, թե ինձ ծումայո։ Ինձ ծումայո։ Իսկ ընդդիմությունը դրույթները ներկայացնում, որ իր համար ընդունելի չէ եւ ուզում է փոփոխվի։ Դուք տեսնում եք օրինակ ընտրացուցակների հրապարակում ընտրացման զանգվածի արդեն։ Մեկը ինչ ձեւի էլ ուզում եք արեք, ընդդիմությունը պետք է ձգորնի։ Եթե գիտա, ենանուց ստանցել գիտա։ Լավ ձեն ավակեցին, բայց ամենի շատ լավ է։ Ո՞վ են ավակեցին։ Ուրեմն տխուր են։ Ո՞նց է պատրաստ չէ ինչ որ զիճումների, որոնք։ Ինչ զիճում, մեր ցներ տանկ դիմության։ Ինչ զիճում անեն, դասա։ Հիմա դու որ այդ մեծ ընտրության։ Սերանի փոխարեն փողոցին ընտրես։ Ու քուցանով ապրնա։ Ոչ մեն, ճիշտ է։ Դե քնացեք ու ուզմեք դրան ընտրեք, էլի։ Երեխի ջան, ես սա սուտ բանա։ Դաժե ասում են կա շարտ տվին, չի դեմ ինչ տվին։ Տվին, վերցա, ոչ էլ հատկազալա։ Լավ, վեգալ։ Համել տնեցիկին օգուտ գտաս։ Բայց քնային ներսը դես քեզ ումը սիրում ես, ումը ավանում ես, ասեն ջան։ Այմա դելի կա շարտ չի, նվերա, հաշեն նվեր։ Ժողովրդին։ Վրաստ դու ոչ ոք քեզի աշխատող է։ Ինչն է չի գնան ինքնասպանության եւ մեր առաջարկումը չի ունենա այն պատճառը, որ եթե իսկապես օրինական ընտրություն լինի, իշխանությունը հաղթանակ չի կարող ունենալ, որտեղ հանրությունը Հայել ասում են, ճիշտ է։ Չունի վստահություն։ Վերջ, հետո որի դանդեր յաշիկը բացում են։ Տերում են ինչ-ինչի ձեթը։ Ժողովրդը ուրանց վստահում է, չէ՞։ Այդքան ոչ լցել կլինի, ոչ էլ նկարել կլինի, ոչ էլ մյուս կլինի։ Անց է խոսում ոնց որ Աֆրիկայից է գեկը։ Ընտրության որ եթում ես։ Մտում ես ընդրա խցի մեջ։ Քեզ ով կարաս տիպի։ Կարաս ասես։ Չէ, մարդ ավելի խոսացի, գիտ, վախի մտնորդ բան, որ մտնում ես ընդրա խցի մեջ, ով իմացավ դու դա ինչ ես անում։ Դե ասում են նկարի հեռախոսով։ Սուտ, սուտ, սուտ։ Պայմանապակում են նոր ընտրական օրենսգրքով։ Այսինքն, դիտորդների բոլերի 8 հոգի լրագրող միտեղ այդքան ունեք Հայաստանում լրագրող, այ մարդ։ Խիս աշխարհի վերջն է, ամեն տեղ 8-ը լրագրող, դու պատկերացնում ես։ Պարսարեն, դուք կարդացել եք ընտրական օրենսգրքը։ Չէ, լճամ ասել արի վկաս։ Իսկ հարատավոր Երևույթի թեմ ընտրակեղծիկներ, ընտրախախտումներ, ո՞նց պետք է պայքարեն, հա միշտ այդպես չի գնալու։ Ամարդ, պայքարի գործեր գործանու՞մ չա։ Դե իշխանությունն էլ չէ պիտի դրանը։ Բայց այն իշխանությունը քաղաքական կամ իսկապես երկրի։ Իհարկե ունի։ Իհարկե ունի։ Մեղադրում է, որ հենց իշխանությունն է։ Էլի նորից։ Նորից զատի ասեթում։ Այդ անցանք եթե մարի, հիմա նորից կրկնում ես։ Սա շարքին միշտ հրաշալի ելույթներ է ունենում, որոնք կյանքի չեն կոչվում։ Չի չեն կոչվում է, շատ ավել կոչվում են։ Ինչն է պրոգրես ապահովել մեր երկրում, որ հանրությունը չի տեսնում այսքան դժգոհ է։ Բա ինչի՞։ Տեսնում այդ համատարած դժգոհությունը, համատարած Լա, սոցիալական խնդիր է, որը բոլոր երկրներում կա։ Մինակ Հայաստանով չի։
աշխարհում մեկ այսին վիճակը։ Լեմնատ վերցեք սաղուրը։ Հասարակությունը դենց չեք գցում ձեր ուսերից, երբ աշխարհի հետ եք սկսում համեմատել։ Ամեն քնթիներին չեք։ Լսի, չի կարա սաղյուղ վատաբի դու լավ, էլ չի լելի տանձերն։ Իշխանությունը վատ է ապրում։ Բայց շատ լավ ապրում։ Լսի, երբեք եթե Արևանը ծոված է, դու լավ չես կարող ապրես։ Ասարեն, ձեր մյուս գործընկերները շատ լավ ապրում են, Սուրեն Խաչատրյանն էլ մի հատ մեծ դուր կառուցեց Բելաջոյի ճանապարհին։ Դու լավ արած, քեզ ինչ կառուցեց։ Սուրեն Խաչատրյանը տունը 100 տարի դերում ես, ուրիշի տները չես տեսեսքի։ Բոլորներ ունեն այդ։ Չո, փողունի սարքեր ա մարդն, կարող եք ձեր ձնցակ ուղցը։ Ա բիզնեսեր ունի, բան ունի, ոչ թե որտեղից, կարող ես Սուրեն քեզի բեր։ Լսես, կոշտը դու ես քալի դարտանացու։ Հանրությունը աղքատա չեն կարա հարուստ լինեն մյուսները։ Այդ դեպքում չի ստացվում ձեր ասական քաղաքացիները։ Հիմա խոսա Հայաստան քեսիբ չեն, խոսա հարուստ չեն։ Քեսիբել կա, հարուստ էլ կա։ Սովորական ժողովուրդը այդ դիտները չի կարող տեսել։ Ես սրան ինչին եթե թող գնաս ուրի գնաս թող մյա դեր կոմարցար քեսի չի արա։ Իշխանությունը կարողանում է հասարակ։ Այ մարդ իշխանությունը եղավ նոր սուրի գարը ստացավ դու էլ։ Չունի գալ արստը։ Ա մեր արդեն ես հանգ արդեն սին յուղ բան։ Բարս արյան, բայց բոլորն օգտվում են իշխանություն։ Արի, արդեն։ Հա, արդեն բոլա, քիչ ձեզ արդեն ուզոր ձեր աշխատողն է, բարոս արյան։